Պարոն վարչապետ, վերջին մեկ շաբաթվա ընթացքում հիվանդության թվերի ավելացմանը զուգահեռ դուք եւ առողջապահության նախարարը պարբերաբար հայտարարում եք, որ հիվանդանոցներում տեղերը սպառվում են։ Այնինչ շատ մասնագետներ պնդում են, որ մի քանի ամիս ժամանակ կար պատրաստելու համակարգը այս վիճակին։ Ինչու համապատասխան աշխատանքներ չեն տարվել եւ ներկայում ինչ ճանապարհով է կառավարությունը փորձում լուծել այդ հարցը, գործնական ինչ աշխատանքներ են տարվում։ Հիմա ես կկարդամ ուղղակի տրված տեղեկանքը, թե ինչ է արվել այս ընթացքում։ Ուրեմն, եւ կարձանագրենք, որ արվել է ավելին, քան հնարավոր էր։ Կորոնավիրուսային հիվանդությանը սպասարկելու համար շուրջ 2000 մահճակալ է առանձնացվել, թվով 9 բժշկական հաստատություններում, որոնցից 5-ը Երևանում եւ 4-ը մարզերում։ Այդ հաստատությունները վերապրոֆիլավորվել են եւ մինչ այս պահը սպասարկում են պացիենտներին։ Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցում նախագծվել եւ կառուցվել է մոտ 35 սպասասենյակ ունեցող մոդուլ։ Այսօրվանից գործելու է կորոնավիրուսային հիվանդության կասկածող պացիենտների եւս մեկ տիրաժ, ընդունման եւ ախտորոշման կենտրոն, արվածքաբանության ազգային կենտրոնի բազայի վրա։ Մինչ այս պահը նման գործառույթ իրականացնում էր միայն Նորք ինֆեկցիոն հիվանդանոցը։ Նոր կենտրոն այս պահին ունի 65 մահճակալ եւ եւս 9 վերակենդանացման մահճակալ։ Մի քանի օրվա մեջ կավելանա եւս 58 մահճակալ, ընդհանուր կունենանք հավելյալ 132 մահճակալ այս քտրի լուծման համար։ Նոր մահճակալներ են ծավալվել Աստղիկ բժշկական կենտրոնում մոտավորապես 20 ռեանիմացիա եւ 20 ինտենսիվ թերապիա։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում սկսվել է երկրորդ ռեանիմացիոն բաժանմունքի շինարարական աշխատանքները մոտ 50 մահճակալ։ Աշխատանքներ են տարվում Էրեբունի բժշկական կենտրոնում մոտ 50 ռեանիմացիոն մահճակալ ծավալելու ուղղությամբ։ Այս 100 մահճակալները պատրաստ կլինեն անհրաժեշտության դեպքում պացիենտներ ընդունել մոտ 1.5 ամիս հետո։ Ես հիմա ուզում եմ հեռախոսս չվերցրի, նոր նախարարը ինձ գրել էր, ամեն օր ծավալվում են նոր հիվանդանոցային եւ ռեանիմացիոն մահճակալներ, բայց ուզում եմ ընդգծել, որ երբեք չի կարող լինել այնպիսի իրավիճակ, որ այսպիսի տեմպի պարագայում մահճակալների թիվը լինի բավարար։ Ես ուզում եմ ասել, որ օրինակ աշխարհի ամենազարգացած քաղաքներից մեկում, Նյու Յորքում հաստատվել էր ճիշտ նման իրավիճակ, բայց մենք ասում եմ, հատել ենք դժողքի սահմանը, բայց մենք հումանիտար աղետ դեռևս չենք ապրում։ Եվ կրկին ուզում եմ ասել, որ այս իրավիճակի լուծումը իհարկե կառավարությունը իրենից կախված ամեն ինչ կանի։ Դեռ կանի ավելին, քան իրենից կախված է։ Կանի անհնարը, բայց ընդհանուր առմամբ շատ ավելի կարևոր է մեկ մարդու ջանքը, մեկ մարդու դիրքորոշումը, մեկ մարդու վարքագիծը, և այդ մեկ մարդը դու ես, սիրելի հայրենակից։ Շնորհակալ եմ այսքան։